Շնորհակալություն հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագծերի փաթեթով առաջարկում է փոփոխություններ կատարել Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում եւ տոների հիշատակի մասին օրերի մասին օրենքում։ Նախագծերի ընդունումը պայմանավորված է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից որդեգրած հարկային կամավոր կարգապահության խրախուսման, օրինապահ հարկ վճարողների համար գործունեության բարենպաստ պայմաններ ստեղծելու, ինչպես նաեւ հարկային մարմին հարկ վճարող գործընկերային հարաբերությունների առավել ամրապնդման համար անհրաժեշտ նորմատիվային հիմքերի ապահովման քաղաքականությամբ, որն ամրագրվել է ինչպես Հայաստանի Հանրապետության կառավարության գործունեության ծրագրով, այնպես էլ Պետական եկամուտների կոմիտեի զարգացման եւ վարչարության բարելավման ռազմավարական ծրագրով։ Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծով առաջարկում է Հայաստանի Հանրապետությունում օրենքով ներդնել օրինապահ հարկ վճարողների խրախուսման համակարգ, իրականացնել հարկ վճարողի օրինապահ վարքագիծը խրախուսող միջոցառումներ, որի նպատակն է խթանել հարկ վճարողների եւ հարկային մարմնի գործընկերային հարաբերությունները, որպեսզի հարկային կարգապահությունը ընկալվի ոչ միայն որպես պարտավորություն, այլ նաեւ գնահատվի, լինի շահավետ եւ առավել գրավիչ։ Ներկայումս օրինապահ հարկ վճարողի հավաստագիր ունենալու հանգամանքը հաշվի է առնվում միայն բանկային համակարգի կողմից, հավաստագրի գործողության ժամկետում վարկ ստանալու համար դիմելիս հարկ վճարողի օգտին հաշվի առնելու նպատակով։ Միաժամանակ օրինապահ հարկ վճարողի հավաստագիրը հարկ վճարողի համար գործարար համբավը բնութագրող գործիք է եւ այլ հավասար պայմաններում ըստ էության վերջինիս մրցակցային առավելություն է տրամադրում այլ տնտեսվարողների նկատմամբ։ Նախագծով առաջարկվում է հարկային վարչարության իրականացման շրջանակում օրինապահ հարկ վճարողների համար նախատեսել հետևյալ բարելավումները։ Հարկային մարմինը օրինապահ հարկ վճարողի հավաստագիր ունեցող հարկ վճարողներին հարկային հարաբերություններ կարգավորող իրավական ակտերի մասին հանրային իրազեկումը կիրականացնի համապատասխան իրավական ակտերի պաշտոնական հրապարակման օրվանից հետո 10-օրյա ժամկետում։ Ընդհանուր առմամբ այդ ժամկետը 1 ամիս է։ Միասնական հաշվում առկա գումարները գործող օրինապահ հարկ վճարողի հավաստագիր ունեցող հարկ վճարողների դեպքում ենթակա է վերադարձման դիմումը ստանալուց հետո 10-օրյա ընթացքում, այլ հավասար պայմաններում 20 օր է։ Հավելացված արժեքի հարկի զրոյական դրույքաչափով հարկվող գործարքների գծով, ինչպես նաև յուրաքանչյուր եռամսյակային եւ նոր փոփոխությամբ արդեն որն ընթացքի մեջ է ամսական ԱԻ փոխհատուցվող գումարի կամ բյուջեից հաշվանցման ենթակա ԱԱ-ի գումարների մուտքագրումը միասնական հաշվին կկատարվի պարզեցված ընթացակարգերով եւ ժամկետներում։ Օրինապահ հարկ վճարողի համար մինչեւ 60 միլիոն դրամ հարկը հայտերի հիման վրա, իսկ մնացած դեպքերում 40 միլիոն դրամ։ Հարկային մարմնի բողոքարկման հանձնաժողով ներկայացված գործող օրինապահ հարկ վճարողի հավաստագիր ունեցող հարկ վճարողների դիմում բողոքները հարկային մարմինը քննության կառնի եւ որոշում կկայացնի 15-օրյա ժամկետում։ Նախագծի ընդունումից հետո կառավարության կողմից կսահմանվի օրինապահ հարկ վճարող համարվելու չափանիշները, ինչպես նաև օրինապահ հարկ վճարողի հավաստագրի տրամադրման կարգը։ Օրինապահ հարկ վճարողի ինստիտուտի ներդրումից հետո պետական կառավարման այլ մարմինները նույնպես կարող են օգտվել օրինապահ հարկ վճարողների տեղեկատվական բազայից, իրենց կողմից իրականացվող վարչարությունում վերջներից նկատմամբ առավել պարզեցված եւ բարենպաստ ընթացակարգեր կիրառելու նպատակով։ Տեղեկացնեմ, որ ներկայումս օրինապահ հարկ վճարողներին հավաստագրի տրամադրումը կարգավորված է ՊԵԿ նախագահի համապատասխան հրամանով 2016 թվականից եւ մենք ունենք որոշակի վիճակագրություն սկսած 2017, 18, 19, 20 թվականների վերաբերյալ, որի մասին ուզում եմ մի փոքր անդրադարձ կատարել։ 2020 թվականին 2019 թվականի համեմատ օրինապահ հարկ վճարողի հավաստագրի ստացման դիմումների քանակը աճել է 89%-ով։ Իսկ տրամադրված հավաստագրերի քանակն աճել է 50%-ով։ Հարկ է նշել, որ նույն տարում երկրորդ անգամ հավաստագրեր են ստացել 2017 թվականին 15 հարկ վճարող, 2018 թվականին 13 հարկ վճարող, 2019 թվականին 17 հարկ վճարող, իսկ 2020 թվականին արդեն 21 հարկ վճարող։ Տեղեկացնեմ, որ ավելացել է 2020-21 թվականի հունվար-փետրվար ամիսներին օրինապահ հարկ վճարող համարվելու դիմումների ստացման քանակը 2020 թվականի հունվար-փետրվար ամիսներին համեմատ։ Ինչ վերաբերում է հաջորդ օրենքին, տոների եւ հիշատակի օրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելուն, ապա առաջարկվում է ապրիլի 19-ը որպես Հայաստանի Հանրապետությունում 1992 թվականին առաջին անգամ հարկային հարաբերությունները կարգավորող օրենքի ընդունման օր, հարկերի մասին օրենքը ընդունվել է առաջին անգամ 1992 թվականի ապրիլի 19-ին, այն նախատեսել հարկ վճարողի օր։ Նպատակ ունենալով այդ օրը իրականացնել որոշակի միջոցառումներ, ընդգծել հարկ վճարողի դերակատարությունը եւ կարեւորությունը մեր հասարակարգում, միաժամանակ հաշվի առնելով պետական
պետական բյուջեի եկամուտներում հարկային եկամուտների ծավալը եւ դերակատարությունը, նշանակությունը առավել կարեւորություն տալ հարկ վճարողի ինստիտուտի գոյությանը։ Այսքանը, շնորհակալություն։